Հիմա շարունակում եմ իմ վլոգը, երկրորդ մասն եմ նկարում, գործերս էլի շատ են, տեսեք ինչ հավեսին ծիրանի չիր է, մի քիչ լցնեմ այստեղ, որ հեսա տաք ջրով լվանամ, խավկի ուտենք, չնայած ինքը առանց տենց լվանալ էլ փափուկ է շատ ու համով է, մեր, սա այսպես։ Հիմա այս լավաշները պոկենք, բերեմ մոտիկից, որ դուք էլ տեսնեք։ Ահա, ու շատերդ զարմանում եք, որ լսեցիք մասուրից լավաշ ա լինում, նայեք, այս մասը անցած անգամ էի պոկել ու նայեք։ Ոայ, լավն ա, չէ՞։ Լստե, փայլուն, փայլուն, սիրուն, մասուրի լավաշ, հա, հա, մի զարմացեք։ Մի հատ էլ այսպես, այս հակառակ կողմով էլ կարելի ա սենց դնել, չորանա։ Սա չրերի բաժինը։ Հիմա այս մյուսը։ Սա մի քիչ հաստ եմ արել։ Էլի հաստ, էսի հաստ ա, չէ, էսին թող մի քիչ չորանա։ Ասում էիր, չէ, Աշոտ ջան, որ հետ մեկը հաստ ես արել, ես էլ ասում եմ, չէ, չէ, հաստ չեմ արել։ Կչորանա, բայց դե այնքան է հաստ չի։ Հիմա սենց, էսի դանակով մի փոքր որ, ահա, դանակն էլ պետք չեկավ։ Այսպես որ բացեմ։ Սա պետք է բացես։ Չէ։ Չէ, բացի դանակով նոր։ Սենց պիտի կտրենք։ Սենց կտրենք։ Ուղեղացնենք։ Դե հիմա որ բացեցինք, ահա։ Կարաս մի հեռվից։ Ույ, ինչ լավն ա, փայլուն, սիրուն, չի էլ վնասվել։ Հրաշք։ Բայց դե այսենց մի հատ շուռ տանք, թող այս կողմով է կչորանա, այս էլ չեմ անում, պոկեմ, չէ, չէ, թող չորանա։ Աշոտան մի հատ փորձի, ես փորձեմ։ Շատ համով ա։ Իրա մասուրի համը ոնց ա գալի։ Պետք է նորմալ ա, գիտես, չէ՞, ու մասուրի համը գալի։ Հա։ Բադրջանի համը։ Աշոտ, ես մի բան որ ասում եմ, դու պիտի պարտադիր քո հումորներն անես, չէ՞։ Ները տեսել եմ, որ ես մասուրից եմ պատրաստել։ Այս հիմա ծիրանի չիրը լվանամ։ Ահա, տաք ջրով ենք լվանում։ Ծիրանի չրից ճաշ եմ պատրաստում։ Համեղ ա շատ լինում։ Իհարկե ես ոնց պատրաստում եմ, նենց էլ մենակ ուտում եմ, չեն սիրում։ Բայց Աշոտ, դու ծիրանի չիր սիրում ես, չէ՞, սենց։ Ցուկատը ես չեմ սիրում, ճիշտն ասած։ Ճիշտը ցանցի մեջ լցնելն ա, որ ջուր չմնա։ Ցանցի մեջ այսենց։ Всё։ Թող փափկի։ Փենք ու այստեղ, հա, այստեղ ինչ եմ արել։ Մի հատ Աշոտ այստեղ էլ պահ։ Տոմատ եմ պատրաստել։ Խես խաբում ես ժողովրդին։ Տոմատ։ Էսի կանաչ բաներ մեջ երևում, թե լույսն է։ Լույսից է, տոմատը, հա, դեղնավուն, այդ լույսից է։ Նայեք, մասուրի հյութ եմ պատրաստում, հեն այնի քանվել ա։ Ան բոլոր գործերս ասում եմ ձեռքի հետ, ձեռքի հետ, ձեռքի հետ, բայց դե ձեռքի հետ հիմա ես կլոր գաթա եմ թխում։ Սա կարագ ա, այս կարագը, այսքանն էլ գցում եմ, հա։ Որ հոտ չի գալի ալյուրից։ Դե այս կարագը ալյուրի հետ լավ պետք է փշուրներ անեմ։ Էս ի՞նչն է սա։ Կլոր գաթա։ Էս ի՞նչն է։ Խմորը, հա։ Խմորը։ Շատ չէ։ Չեմ գցում, որովհետև չեմ սիրում ձվի համը, ոնց էլ անում ես խմորից գալիս է։ Բացի այդ, ես միշտ իմ գաթայի խմորները առանց ձվի եմ անում։ Հիմա ալյուր պետք է լցնեմ ու վերջ։ Ոնց եմ, թողեմ գա։ Էլ չկպչող, բայց քանի որ այդ ամանը կափարիչ չունի, փափուկ, լավ։ Ես տեղափոխում եմ այստեղ, մի հատ ասենց խոչ ենք անում ու փակում եմ, մի կես ժամ պետք է հասունանա։ Չիրն էլ արդեն փափկեց։ Հետո էլ կանցնեմ մասուրը կտրորեմ։ Միայն կոֆե խմելուց հետո։ Այստեղ ես խորիզն եմ սարքում, շաքարավազը յուղի հետ հարում եմ ու վանելին եմ լցրել։ Քաղցր գաթաներ եմ սարքում։ Երկու գաթա կլինի հավեսին, փափլիկ, սիրուն։ Խորիզը լցրել եմ գաթայի մեջ ու ասա այնքան փափուկ գաթա ա եղել։ Փափուկ, հավեսի խմոր։ Ուզում անեմ երկուսն է որ լինեն, չէ, չի լինի։ Նազո մեկ-մեկ թխի։ Ձուն քսեցի երեսը, պատառաքաղով էլ այսպես նախշեր անենք, գծեր, ինչ նախշեր։ Երեսի շերտը ծակծկենք, ջեռոցն էլ արդեն տաք է, դնեմ ջեռոցը։ Իսկ այստեղ ահա գաթան պատրաստ է, թխվեց գաթան, ինչ լավ կարմրիկ է եղել, մի հատ նայեք, նայեք, հետևորդներ ջան, ինչ լավ ա եղել, փափուկ, փափուկ։ Ձուն էլ քսեմ ու դնեմ։ Երկրորդ գաթան թխվեց, մեջտեղից ճաքեց, այնքան փխրուն ա եղել, կարմիր, հավեսին, լավ եփված և մասուրն էլ ա պատրաստ արդեն, անջատում եմ, պեսոկը լցրել եմ, տեղը տեղին, ահա։ Փշերն ա որ հավաքել եմ։ Հատերը չեմ տրորելու, կքամեմ, հյութը կվերցնեմ, լավ լվացել եմ։ Ահա։ Թեյը, հյութը, ոնց կարելի ասել, խմեմ։ Շատ համով է տաք վիճակում։ Եվ վերջ։ Վերջապես պրծագործերիցս ձեզ ասում եմ բարի գիշեր։ Երևի ժամի շատ քչերդ արթուն կլինեք, բայց բոլորիդ բարի գիշեր, անուշ-անուշ երազներ, խաղաղ երկնքի տակ։ Լավ եղեք, կհանդիպենք վաղը։ Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան, ոնց եք։ Ինչպես տեսնում եք, իմ տրամադրությունը բարձր, առավոտ շուտ արթնացել եմ, պակաս կիսատ-պռատ գործերս արեցի, կոֆեն ուշացրեցի այսօր։ Սա առաջի բաժակ կոֆեն է, որ հիմա խմում եմ, ժամը արդեն 8-ն է, ասեմ, իմացեք, որ մտածեցի կարևորը գործերս է, կոֆեն կա ու կա, երկու բաժակ եմ դրել, խմենք, տեսնենք ինչ ենք անում։ Արդեն գիտեք, երևի արդեն ողջ աշխարհը գիտի, որ այսօր ես հյուր եմ ընդունում։ Նարինես գալիս է մեր տուն, շուտով Մերիի հետ կմիանան մեզ և մի հատ շատ հավեսին լավ օր կունենանք։ Տեսնենք, հաջողություն լինի, ինչ լինելու է, թող բարին լինի, եղանակն էլ մեզ արևոտ տաք օր է խոստանում, երեկվա պես տաք, առանց ամպ, խաղաղ կապույտ երկինք է։ Մենք որոշել ենք Ջերմուկ էլ գնալ։ Մի քանի օր առաջ Ջերմուկում ձյուն էր եկել ու տենց մի քիչ տխրեցինք, բայց դե եղանակը բացել է, հիմա ձյուն չկա, հալած կլինի։ Հիմա ոնց էինք այդքան ձեռքով լվանում։ Դու էլ սիրուն փոխվի, սանրվի։ Հա։ Ինչ էլ է։ Ուրիշ այն տրորած քամած եղանակով ա, սա թրմած է թեյի պես սարքածն ա, իսկ սա էլ համ նրանից եմ լցրել, համ նրանից խառնուրդ ա։ Սա էլ համեղ կլինի։ Դնեմ սառնարանը։ Խաղացած ձավարով ջրալի ճաշ եմ սարքում, այն առանց մսի, որովհետև այդպես է պետք։ Առանձին խոզի միս եմ դնելու ջեռոցը, էլի ձուկ ենք պատրաստելու։ Սոխը պետք է շատ լինի այս ճաշատեսակի։ Ես է պղպեղը կտրեմ։ Մի կողմից լոբին է եփվում, մի կողմից սոխառածը։ Հարիճը, որ իր այդ գոլորշիով պամիդորը եփվի։ Ահա, սա պատրաստ է ու ինչ եմ ավելացնում ես։ Մի փոքր կարմիր պղպեղ, որ ավելի համեղ կդարձնի մեր ճաշին, և մի գդալ էլ տոմատ։ Մի փոքր էլ էս չորացրած ծիտրոնից, արդեն կտրատած կարտոֆիլը։ Քանի որ ես կարմիր պղպեղը, ծիտրոնը հանել եմ, ես մի հատ էս միսն էլ համեմ եմ։ Այնքան ուտելիքներ եմ պատրաստում, ամեն մեկից մի քիչ, մի քիչ տենց որ տարբեր ուտելիքներ լինի։ Մի հատ տեսնենք ինչ է կատարվում։ Մի քանի հատ էլ թթու շլոր։ Եվ աղացած, լվացած արդեն ձավարը։ Եվ մի քանի հատ էլ խաշած, տենց լոբի եմ լցնում։ Քիչ էլ նորից մարզան, որ հոտ տենց իր գա։ Ռեհանը մաքրենք, լվանանք, տնական հավեսին ռեհանա, նաև տնական գյուղի բիբարներ են։ Ահա, մի տեսեք ինչ լավ է եղել։ Ամեն ինչը տեղը տեղին, բայց դե առանց միս այսպես է պատվերը։ Այստեղ ես աղցան եմ պատրաստել, վերջացրել եմ արդեն, համով է շատ։ Փակեմ, դնեմ սառնարանը։ Այստեղ էլ ահա տնական ընտիր կանաչիներ, ընտիր կանաչիներ, համեմ է, ռեհան է, պետրուշկա էլ կա։ Ձուկ եմ մաքրել, լվացել, աղ եմ արել, կարմիր պղպեղ բան կլցնեմ ու ջեռոցը կդնեմ։ Ու շատ բաներ ունեմ պատրաստելու, մրգեր ա, չիր ա, պեչենի բերենք լցնենք, դե կլոր գաթա եմ թխել։ Մի խոսքով ամեն ինչ էլ կա, ամեն ինչ, սոկերից սկսած, մրգերից դուրս եկած։ Տնական համեղ հավեսին բիբար։ Այն որ հոտը հեսա աշխարհ կվերցնի։ Թող սա էլ խորովի, ջերմուկ գանք արդեն։ Սենց գործեր։ Այն որ էլի չեմ կարողացել իմ գործերը ցույց տալ, այդքան զբաղված եմ։ Մեծ ոգևորությամբ սպասում ենք Նարինեին։ Ենք Էփի դնեմ տոպրակը, որ հեշտ մաքրվի։ Դե գազօջախն է կեղտոտվեց, ոչինչ, կմաքրենք։ Ավելորդ համամներ չմնան, սրբեմ, տեղավորեմ։